Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, այլ հարցեր չկա։ Արմեն Աթանեսյան, ներողություն եմ խնդրում, ստիպված եմ դատական նիստը հետաձգել, որտեղ ժամ 15:30-ին մեր հաջորդ դատական նիստն է։ Իսկ ինչ-որ բանի հուշում է ողջամտորեն, որ թե ձեր պաշտպանյալի բացատրությունները 10 րոպեվա մեջ ճիշտ է։ Եվ նաև խորհրդակցական առանձին է։ Չեմ սխալվում, հետևաբար դատական նիստը հետաձգում ենք ձեզ չընդհատելու համար, հաջորդ դատական նիստը կսկսվի պաշտպանական բողոքի բացատրություններով ձեր և ձեր պաշտպանյալի հաջորդ նիստը հարմարացնենք։ Մարտի 12-ին ժամը 10:30-ին։ Ես մարտի 12-ին եք դատվում այդ միջերով այս պատին։ Լավ, մարտի 10-ը մի վարկյան ուղղություն է իր համար օրը հաճելու։ 15:30 դատական նիստը հետաձգվում նշանակվում է մարտի 20-ին ժամ 15:30-ին դատական նիստը հայտարարման փակված։